Gjurgjan Kaskat, Sanka Cac Hamematutsum, Merok Tine. Մենք պարբերաբար անդրադառնում ենք Գելափի հարցումներին, վերջին հարցումները եւս անակնկալ չէին, հանրությունը անդրադարձավ, նկատեց քաղբանտարկյալների առկայությունը շուրջ 50%-ը, կարծում եմ որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ։ Կոնկրետ Նարեկ Մալյանի դեպքի մասին, ինչ է կարծում, ինչ պետք է սպասել այս դատավարությունից, հաշվի առնելով դատավորի կեցվածքը ամեն գնով, կարծեք միջնորդությունները մերժելու եւ այլն, Նարեկ Մալյանին փորձում են պահել կալանավորված։ Տեսեք, ռոպեներ անց այս շենքում կմեկնարկի Հայաստանի երրորդ հանրապետության պատմության ընթացքում ամենախայտառակ, ամենազավեշտալի դատական ֆարսերից մեկը։ Քրեական օրինզգրքում հատուկ Նարեկ Մալյանի համար հորինվեց հոդված, ես հետագայում առաջարկելու եմ, որ այդ հոդվածը անվանվի Նարեկի անվան հոդված, Նարեկ Մալյանին կալանքի տակ պահելու համար, խոսքի համար, ընդամենը նրա համար, որ գիտեք, այդ փորձագետները, որ բերվել էին դատարան, ես տպավորություն ունեմ, որ նրանցից շատերը կլուբ անանիմնիխ իդիոտների կուրսերի անդամներ են եղել, որովհետև այդպիսի փորձագիտական եզրակացություն տալ, ասելով, որ Նարեկ Մալյանի լայվը կարող էր էմոցիոնալ ազդեցություն ունենալ հետևորդների վրա, հիմա ես պաշտոնապես հայտարարում եմ եւ դիմում եմ նշյալ փորձագետներին, հայտարարելով, սա ուրեմն ընդունեք որպես հայտարարություն հանցագործության մասին, որովհետև Նիկոլ Փաշինյանի բոլոր լայվերը ինձ վրա թողել են էմոցիոնալ այնպիսի ազդեցություն, որ այդ լայվերի տակ ես հազիվ եմ ինձ զսպել կտրուկ գործողություններ չանելու համար, դուք հո իդիոտ չեք, ես ասել, որ այս դատական գործընթացից իհարկե տրամաբանության բոլոր ուրեմն կետերը հուշում են, որ դատավորը քիչ առաջ անց մեկնարկող դատական նիստից պետք է ներեգություն խնդրի առաջին հերթին Նարեկ Մալյանից, պետք է ներեգություն խնդրի բոլոր ներկաներից, լրատվամիջոցներից, ամիսներ շարունակ այս դատական ֆարսը ուրեմն ձգելու համար, կարթա արդարացման ուրեմն վճիր եւ Նարեկ Մալյանին ազատի դատարանի դահլիճից, բայց քանի որ մենք գիտենք, որ ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասում, կախի որևէ դատավոր, որի ասածը չկատարի, գրեթե չկա դատավոր, որ Նիկոլ Փաշինյանի ասածը չկատարի, ես չեմ կարող այս պահին կանխատեսել դատական ուրեմն նիստի ընթացքը, այո, Հայաստանի պատմության մեջ որևէ անգամ, որևէ սոցիոլոգիական վիճակագրության տվյալով հանրության 50%-ը չի պնդեր, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ, 47%-ը քաղբանտարկյալ է համարել Աշոտյանին, այնուհետև նաև բնականաբար Նարեկ Մալյանին, Մամիկոն Ասլանյանին եւ մեր մյուս գործընկերներին, ովքեր խոսքի համար կալանքի տակ են, կրկնում եմ, Նարեկի դատավարությունը, թե սա, թե այն Չաուշեսկուի աբսուրդը, որով Նարեկը արդարացվեց, գիտեք, այն օրը ես նայում էի կինոխիտերի մեջ, ուրեմն Ռումինիայի ռեժիսորի նկարահանած Չաուշեսկուի դատավարությունը, որի համար Մալյանին ամիսներով քաշ տվեցին դատարաններով, այդ ֆիլմը հիմա հավակնում է միջազգային կինոփառատոններում ամենաբարձրագույն մրցանակի, այդ ինչի ռումինացիները չվիրավորվեցին Չաուշեսկուի դատավարությունից, մեր դատական համակարգը հանկարծ որոշեց վիրավորվել, որ այդ ինչի Ռումինիայի գործող ղեկավարությունը ինչ որ նույնականացում եւ ասոցիացիաներ չգտավ իր հետ, իսկ վիզիտիլի մեր դատական համակարգը Չաուշեսկոյի դատավարության ժամանակ ասոցիացիաներ գտավ Նիկոլ Փաշինյանի եւ իր կնոջ հետ, բայց իշխանությունները ու մասնավորապես արտարադատություն իրականացնող այդ մարմինները գտնում են, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան, 3 հերթական անգամ դա պնդեց արտարադատության նախարարը։
De գիտեք, իրանք շատ բան կարան գտնեն։ Նիկոլ Փաշինյանն էլ գտնում է, որ Հայաստանը ժողովրդավարության փարոս է։ Նիկոլ Փաշինյանն էլ գտնում է, որ շատ խորանանք ընդհանրապես ապրիլյան պատերազմում, ինքը որևէ մեղավորություն եւ որևէ պատասխանատվություն չունի։ Եթե Նիկոլ Փաշինյանը 44-օրյա պատերազմում ինքը որևէ մեղավորություն եւ պատասխանատվություն չունի, ուրեմն եթե Նիկոլ Փաշինյանը, որի քաղաքացիական պայմանագիրը ծեծում էր ԵԺԿ-ի դուռը, այնտեղից իրանց ատվարոտ, պավարոտ տվեցին, գնացին ALDE, այնտեղ էլ հասկացան, որ խնդիրներ ունեն, հա, եթե դիմում էին ԵԺԿ-ին անդամակցելու համար, ենթադրվում է, որ ԵԺԿ-ի քաղաքական գնահատականները իրանց համար կարևոր էին։ Հիմա այն պաշտոնյաների համար ԿՊ-ական, ովքեր գտնում են, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան, կցիտեմ Եվրոպայի ամենամեծ կուսակցության, Եվրոպայի ժողովրդական կուսակցության մի քանի բանաձևերը, որտեղ արձանագրված է, որ Հայաստանում կան քաղաքական բանտարկյալներ, եւ որտեղ արձանագրված է, որ Արմեն Աշոտյանը եւ մեր մյուս գործընկերները եւ Նարեկ Մալյանը քաղաքական բանտարկյալ են, այնպես որ առաջնորդվել Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմը այսպես է գտնում, դա ամենաաբսուրդ իրավիճակն է ռեալ պոլիտիկում։ Նիկոլ Փաշինյանը անվտանգության հետ կապված է ծախսերն է ըստեյության ավելացնում։ Այո, ինչ իր անվտանգության։ Այո, հա, ինչից է վախենում իրեն ամենա այսպես լեգիտիմ եւ ամենաժողովրդավար ժամանակին էլ հեծանիվի վրա ճոճվելով կառավարության նիստին գնացող վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը ինձանից կամ ձեզանից չի վախենում, Նիկոլ Փաշինյանը վախենում է իր ընտրողից, որովհետեւ այն Ֆրանկենշտեյնի պատմությունը շատ այսպես ուսուցողական օրինակ է։ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու է, եւ շատ կուզենամ, որ դա Ֆրանկենշտեյնյան խժռումը չլինի, իր իսկ ընտրողը, այն ընտրողը, որին Նիկոլ Փաշինյանը խափել է, իսկ Նիկոլ Փաշինյանի էլեկտորատը այնպիսին է, որ երբեք չի ներում իր խափված լինելը, այնպես որ Նիկոլ Փաշինյանը անվտ ավելացնելով իր ընտանիքի անվտանգային ծախսերը, վախենում է այն ժողովրդից, որին ժամանակին ինքը ասում էր սիրում եմ ձեզ, խոնարհվում եմ ձեր առաջ, համբուրում եմ ձեզ, ինքը վախենում է այն ժողովրդից, որին ինքը խափել է, ասելով, որ ձեզանից յուրաքանչյուրը 3 միլիոն վարչապետերից մեկն է, եւ վերջապես 3 միլիոն վարչապետերը համոզվեցին, որ իրենք եւ տուգանքի մատերիալ են, եւ թուրքական բայրակթարների տակ իրենց երեխաները մորթվելու մատերիալ են, ուստի եւ Նիկոլ Փաշինյանի վախերը միանգամայն արդարացված են, այդ վախերը ուղված են ոչ թե ինձ, ձեզ կամ քաղաքական ընդդիմությանը, այլ իր վախերը սեփական ժողովրդից են։